Hanun hor, yevortu, yev surp hoku, amen. Tere ortni amenki, sireli kurer yeghpayrner, Park Astu, esorva hamar el, vor tere irok shnork yerkarets, vor menk, gank tiroch nerkayutyan mech, iran ortnen, govenk u metsarenk sireliner. Esor petke khosenk khristoniakan aprelakerpi masin, varvetsoghutyan masin, sireliner. Երբ որ կարդում ենք գործ առաքելոցը, մի հետաքրքիր բան ենք տեսնում, որ մարդիկ այդ առաքելական ժամանակներում իրանց ունեցվածքը, տունը, տեղը, ամեն բան ասում է վաճառում, բերում էին առաքյալների ոտքի տակ եւ ասում է ամեն բան հասարակած էր, միաբան էին ապրում, բոլոր իրար հետ ապրում են եւ ոչ մեկ ոչինչի կարիք չուներ, ինչ պետք էր լինում ընդհանուր հոգում էին, ահա սա էր նաև սիրելի քույրեր եղբայրներ, այն տեսանելի մեծ նշանը, որ անհավատ աշխարհիկ մարդիկ նայում էին, իրանք էլ էին ուզում այդ համայնքի մեջ մտնեն, իրանք էլ էին ուզում առաքյալներին միանան, իրանք էլ էին ուզում այդ միջավայրի մեջ տիրոջը տեսնեն. Այսօր մենք պետք է խոստովանենք, որ դժվար ժամանակներում ենք ապրում, մի շատ վատ քարոզա ամբողջ աշխարհով մեկ տարածում, որ մարդը նյութական ոչ մի բանի կարիք չունի, Աստուն ինչ անում ինքը, ինչ պետքա ունեմ էլ, Աստված ինչի սա պետք, կներեք այսպես արտահայտվելու համար, բայց շատ շատերը այսպես են ապրում սիրելիներ, եւ կարծես թե Աստծո կարիքն էլ չունեն, սա շատ վտանգավոր քարոզը, մենք հիշենք, որ ինչքան էլ ինչ էլ ունենանք, ինչով էլ մեր կյանքերը լցնենք, միևնույն է, մեր սրտի մեջ կա մի տեղ, որտեղ պետք է Աստված բազմի, եւ այդ տեղը երբեք ոչ մի նյութական բարիքներով, ոչ մի բանով չենք կարող լցնել, պետք է թույլ տանք, որ մեր սրտի գահին մեր Տերը բազմի. Շատ կարևոր ժամանակահատվածում ենք մենք ապրում, որպես քրիստոնյաներ մենք պարտականություն ունենք. Մեկ բանա, որ մենք Աստծուն ճանաչեցինք, եկանք տիրոջը, մեր կյանքերը փոխվեց, օրն այսօր շատերս քայլում ենք տիրոջ հետ, չէ՞, բայց մեկ այլ բանա, որ մենք կարողանանք այնպես ապրել սիրելիներ, որ մեր միջավայրի մարդիկ էլ տեսնեն մեր կյանքը, իրենք էլ ցանկություն հայտնեն գան Աստծո տաճարը, իրենք էլ ցանկություն հայտնեն տիրոջը ճանաչելու, իրենք էլ ցանկություն հայտնեն քրիստոնյաների հետ շփվելու. Բայց ցավոք սրտի դժվար իրավիճակների մեջ ենք այսօր, ինչու, որովհետև տեսնում ենք շատ-շատ մարդիկ, շատ-շատ շակերտավոր քրիստոնյաներ, Աստծո անունն են տալիս, Հիսուսի անունն են տալիս, թվարկում են, թե իրենք ճիշտ են ապրում, բայց իրենց կյանքին, երբ որ նայում ես, ինչ է, գայթակղություն, երբ որ նայում ենք իրենց ապրելակերպին, տեսնում ենք, որ ոչնչով աշխարհիկ մարդու ապրելակերպից չի տարբերվում. Մարդը չի զգուշանում մեղքից, մարդը չի սիրում հոգևոր բաները, մարդը չի սիրում Աստծո ներկայությունը, աշխարհիկ միջավայրը, աշխարհիկ ժամանցները իրեն ավելի է դուր գալիս, քան հոգևոր ժամանցները, այսպես ասած, հոգևոր միջոցառումները, պատարագները, զրույցները, սերտողությունները, աղոթքի հսկումները, եւ այսպես մենք տեսնում ենք, թե աշխարհը ուր է գահավիժում. Երեք այսպես ամբողջ Հայաստանն էլ եւ աշխարհն էլ տարապում էր այդպես, ինչ հաղորդում էր գնում, Եվրո, ինչպես, Եվրո տեսիլը, եւ ինչն էր հետաքրքիր, մի պահ հետևում էի եւ տեսա, որ ինչքան վայրենի, անճորնի տեսքով, կերպարանքներով մարդիկ կան, եւ տեսնում էի, թե ինչպես էին այդ մարդիկ ավելի շատ ձայն հավաքում. Մենք այստեղից ինչ կարանք ենթադրենք, որ նմանը նմանին ա փնտրում, մարդիկ համարձակորեն խարոզում են պղծությունը, ազատությունը առանց չափի, ազատություն առանց Աստծո խոսքի, եւ այս ավերները ամբողջ աշխարհով մեկ տարածվում է, եւ մարդիկ հավանում են հազարներով, հարյուր հազարներով հավանում են այս վատ բաները, հավանում են այդ վատ տեսարանները. Մենք արվեստը Աստված մարդու ձեռքն էր տվել, որ արվեստի մշակույթի լեզվով մարդը Աստծուն տեսներ, այսօր այդ արվեստն էլ ա քայքայվել, պղծվել, բայց որն ա մեր դերը, սիրելիներ, քրիստոնյաներիս դերը,
որ ամեն մեկս ինչ միջավայրի մեջ է լինենք, մենք ճիշտ ապրենք, եւ այդ միջավայրի մեջից, որտեղ Աստված մեզ դրել է, ինչ անենք, հանենք մեղքը եւ ցույց տանք ճշմարտությունը մարդկանց, արվեստի մեջից անենք մեղքը, ցույց տանք գեղեցիկը, լավը, բարին, ճիշտը, սա է քրիստոնյաների համար ամենակարևորը, որ ճշմարիտ, աղ եւ լույս լինենք. Հիմա եկեք կարդանք Աստծո խոսքից առաջի տեղը, որ առանձնացրել է մեր համար, մեր ապրելակերպի համար, սա շատ կարևոր է, Եփեսացիների թուղթ 5-րդ գլուխ 15 համար, ուզում եմ ընթերցել. Ուրեմն ուշադրություն դարձրեք, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն. Ուրեմն ուշադրություն դարձրեք ձեր ապրելակերպին, մի ապրեք անմիտների, այլ իմաստունների նման. Ուրեմն առաջի բանը Աստծո խոսքը, որ կոչ է անում մեզ, սա ամեն մեկիս անձնական ապրելակերպն է, որ մենք ուշադրություն պետք է դարձնենք. Անձնական ապրելակերպ, սիրելիներ, ընտանիքից, ընտանիքի մեջ, անձնական ապրելակերպ, որտեղ էլ որ լինենք, բայց նախ եւ առաջ Աստծո խոսքը կոչ է անում, որ ամեն մեկս ներս նայենք, տեսնենք, թե մենք այսօր ինչպես ենք տիրոջ առջև ապրում. Աստված ասում է, մի ապրեք անմիտների, այլ իմաստունների նման. Ովքեր են իմաստունները, ովքեր միշտ կապրեն Աստծո աչքի առաջ, չեն ասի, ինձ ոչ մեկ չի տեսնում, ինչ ուզում անում եմ, ոչ, Աստված է մեզ տեսնում. Աստծո խոսքի մեջ սքանչելի մի բան է գրված, երբ որ Հիսուսի կյանքն են կարդում, գրված է, Հիսուսը մեծանում էր Աստծո և մարդկանց առջև շնոր գտնելով. Ինչքան կարևոր է, որ մենք էլ աղոթենք, Տեր, ինձ էլ, քո առաջ առաջինը, և մարդկանց առաջ շնոր գտնել դուր. Շատ կարևոր է, գիտեք է շնոր գտնելը, շատ կարևոր է. Եվ Սուրբ գրքում տեսնում ենք, ասում է, այս ինչը շնոր գտավ Աստծո առաջ, այն ինչը շնոր գտավ Աստծո առաջ, շատ կարևոր է, որ մենք էլ Աստծո առաջ շնոր գտնենք. Ուրեմն առաջի բանը առաքյալը կոչ է անում, որ մենք ուշադրություն դարձնենք մեր անձնական կյանքին, բայց ցավոք սրտի թողնում ենք մեր կյանքը, հետաքրքրվում ենք հարևանի կյանքով, այս ինչ աստղի կյանքով, այն մեկով, մանավանդ որտեղ համացանցում։ Համացանցում մենք երկու կյանք կարծես թե ապրենք։ Աստված ասում է, ուշադրություն դարձրա քո ապրելակերպին, իմ ապրելակերպը իրական կյանքում ինչպես է, այդպես պետք է արտացոլվի նաև համացանցում, եթե համացանցում ենք մենք։ Իրական դեմքով ես այսպիսին եմ, կներեք, համացանցում մի հատ ծառ եմ դնում իմ նկարի տեղը, կեղծ անուն եմ գրում, կեղծավոր կյանք ես ապրում։ Համացանցում ցույց եմ տալիս, երջանիկ եմ ես, բայց իմ անձնական կյանքը ես գիտեմ ինչքան քաոսային է։ Տեսնում եք, Աստծո խոսքը կոչ է անում իմաստուն լինենք, իմաստուն այն մարդը, ով տիրոջ խոսքը ամեն բան կկիրառի իր կյանքի մեջ, որ իր անձնական կյանքը շտկի, ինչպիսին մենք լինենք տիրոջ խոսքի մեջ, ամեն բան ասվում ա, սիրելիներ։ Ուրեմն առաջին համարը սա էր, որ մենք քրիստոնեական ապրելակերպի մեջ նախ եւ առաջ ուշադրություն դարձնենք ամեն մեկս մեր անձնական կյանքին, ինչպես ենք ապրում Աստծո առաջ եւ ինչպես ենք ապրում մարդկանց առաջ։ Երկրորդ տեղը, որ ուզում եմ ընթերցել, սիրելիներ, Կողոսացիս թուղթ 4-րդ գլուխ 5-6-րդ տները, Աստծո խոսքը ասում է, իմաստությամբ վարվեք ոչ քրիստոնյաների հետ, օգտագործելով առիթը, ձեր խոսքը թող միշտ լինի տիրոջ շնորով, աղով համովացած, որպեսի իմանաք ինչպես պետք է պատասխանեք յուրաքանչյուրին։ Ուրեմն, որպես քրիստոնյաներ, երկրորդ բանը, տեսեք Աստված մեզ ինչ է ասում, երբ որ մենք մեր անձնական կյանքը շտկենք տիրոջ առաջ, հաջորդ բանը ինչ է ասում, հիմա իմաստությամբ վարվեք ոչ քրիստոնյաների հետ, օգտագործելով ճիշտ ժամանակը, տիրոջ շնորով, ձեր խոսքը աղով համովացած, որպեսի ասում է պատասխան տակ ամենքին։ Տեսեք ինչքան կարևոր է որպես քրիստոնյա ճիշտ ապրելը, ինչու, եթե մենք իրար այսպես ազատ ենք այսօր նայում, քույրեր, եղբայրներ ջան, աշխարհի կյանքի մեջ, աշխարհի մեջ, իմանալով, որ մենք քրիստոնյա ենք, մեզ խոշորացույցով են նայում,
Ձեր բերանից ելած ամեն խոսքին, ձեր հակու կապին, մեր հակու կապին, մեր վարվեցողությանը, մեր ապրելակերպին, հարևաններից սկսած, բոլորը լավ գիտեն մեզ. Ուրեմն, Աստծո խոսքը որպես քրիստոնյաներ մեզ կոչ է անում ոչ քրիստոնյաների հետ, անհավատների հետ կամ Աստծուն չընդունողների հետ, մենք ինչպես վարվենք, ճիշտ վարվեցողություն ունենանք, իմաստությամբ վարվենք, եւ ասում է ժամանակը ճիշտ ձևի օգտագործենք, առիթներ փնտրենք այդ տեսակ մարդկանց Աստծո խոսքը տալու։ Հիմա եթե ես անուշադիր եմ իմ անձնական կյանքին, ու հանկարծ ինձ հրավիրել են մի տեղ, որտեղ անհավատ մարդիկ կան, Աստծուց հեռացած մարդիկ կան, միգուցե գայթակղված կամ խռոված, ինչպիսին պետք է լինի իմ կյանքը այդ մարդկանց առաջ, որ ես կարողանամ շահեմ այդ մարդկանց Քրիստոսի համար, նախ եւ առաջ աղոթքով Աստծուն ապավինելով։ Մենք խնդրենք, որովհետև մենք չգիտենք այդ մարդկանց կյանքը, բայց Աստված գիտի, եւ երբ որ մենք Աստծուց իմաստություն խնդրենք, Տերը մեզ հատուկ շնոր գտնել տա, հատուկ իմաստություն տա, այդ մարդկանց առաջ մեր վարվեցողությունը ճիշտ լինի, այդ մարդիկ կհետաքրքրվեն, եւ ասում է պատրաստ եղեք ասելու այդ մարդկանց ճշմարտությունը։ Ես վստահ եմ, ամեն մեկս ունենք անհավատ հարևան, ամեն մեկս ունենք Աստծուն չընդունող ազգական, բարեկամ, մտերիմ ընկեր, աշխատանքի վայրում գործի ընկեր, փողոցում անծանոթ, ամեն մեկս հանդիպում ենք նման մարդկանց։ Ինչքան կարևոր է, որ մենք ուշադրություն դարձնենք մեր քրիստոնեական կյանքին։ Երիտասարդներ կան այստեղ, համացանցում մի երիտասարդ ընտանիք կա տարածված, կարծես թե անունով քրիստոնյա են, ամեն տեսակ հիմարություն կլցնեն եթեր, կներեք բարիս համար, ազատ իրանց կպահեն, մեկ է մի օր կտեսնես կխոսեն, Հիսուսը իմ կյանքը փոխեց, եղբայր, ես չեմ հասկանում, եթե դու իրական քրիստոնյա ես, դու ինչ ոլորտի մեջ որ լինես, պետք է Քրիստոսի լույսը արտացոլես, դու աշխարից վերան բաներ ես անում, որ մարդը գայթակղվում ուզում է քո նմանը տենց լինի, գեհենի ես դարձնում իրան, բայց չէ, ես տեղ եկաստեղ ասում եմ, ես հավատում եմ Աստծուն, կյանքը դու ինչա ցույց տալիս, քո գործերը, քո ապրելակերպը ինչա ցույց տալիս։ Եվ հազարավոր երիտասարդներ զմայլված, հերիք չի իրանք այդպես են իրանց երեխեքին էլ ամբողջ օրը նկարում են այդ համացանցերում, այդ վատ արտահայտություններով, ձևերով տեղադրում են, եւ այսպես մարդկանց ուղեղի մեջ բղծությունը տանում են։ Բայց ցավալի նայա, որ այն մարդիկ, ովքեր հավանում են, համացանցում լայք են ասում, հա, հավանելը հայեր են կոչվում, այդ մարդիկ, մանավանդ քրիստոնյաները, թող չմոռանան, Աստծո խոսքը ինչ է ասում, ովքեր որ չար բաներ են անում, ոչ միայն դրանք, այլ այդ չար բաներ անողներին, ով էլ հավանություն է տալիս, նույն ձևի դատապարտություն է կրելու։ Ինչ կապ ունի կյանքում ես ասեմ հավանում եմ եւ համացանցում եմ լայք դնում, ամեն անպիտան բանի չի կարելի հավանել, սիրելիներ, բաներ կա թերթեք անցեք, բայց ցավալին այն է, որ տեսնում ենք շատ մարդիկ, մտածում են, հա դե համացանց է, ով տեսավ ինձ որ։ Ցավով եմ ասում, շատ քույրեր, եղբայրներ, ամեն տեսակ աղանդավորական քարոզներ կլսեն, կհավանեն, կտարածեն, բայց չեն հասկանում, որ դա իրան ասենք ինչ-որ բան դուր եկավ, բայց այդ իրա տարածածը շատ քույր եղբայրների համար գայթակղություն կարա լինի։ Դրա համար Տերը ինչ է ասում, մեկ աղբյուրից չի կարա դառը եւ քաղցր ջուր բխի։ Մենք չմոռանանք մեր առաքելական ընկալումը, մենք չմոռանանք մեր առաքյալների դավանությունն ու վարդապետությունը, չշեղվենք օտարոտի հոսանքներով, չտարվենք, սիրելիներ, սա շատ կարևոր է։ Ուրեմն տեսանք, որ Աստծո խոսքը մեզ կոչ է անում որպես քրիստոնյաներ նախ ուշադրություն դարձնենք մեր անձնական կյանքին, երկրորդ ասում է ուշադրություն դարձրեք, ինչպես եք վարվում անհավատների հետ, ոչ քրիստոնյաների հետ։ Ես խափում եմ ազատ, մեկի աշխատանքի տեղ ասում եմ, ընկեր ջան, խափելը շատ վատ բան է, Լևոն ջան, վայրեք չէ, առաջ օրը դու խափեցիր, վերջ, դադարես, դու այլևս չես կարա այդ մարդուն Քրիստոսի մասին բան պատմես, վերջ, որովհետև դու չես ապրել այդ կյանքը, որ պատմես, նախ մենք պետք է չանենք, որ չանելուց հետո մեր խոսքը զորություն ունենա,
Սայա ամենակարևորը քրիստոնեության մեջ, սայա այս գաղտնիքը, որ աստված կոչը անում ապրենք, իրան նմանվող լինենք։ Հիսուսը ինչ միջավայրի մեջ ասես մտնում էր, հանցագործների հետ շփվեց, մեղավորների հետ, մարմնավաճառների հետ, պետական այրերի հետ, հոգևորականների հետ, ոչ մեկ չկարողացավ Հիսուսի վրա բից բռնի, կեղտ գտնի։ Ինչու? Որովհետև Հիսուսը նախ ապրում էր դա, և ճշմարտությունը ասում էր, և պապանձվում էին իրանք։ Եվ ճշմարտություն ասողներին էլ գիտեք ինչ արեց աշխարհը, նախանձից բռնեցին, խաչեցին։ Ասեմ, վերացնեն, գնանք, էլ մեր կեղտը մեր դեմքին ասում։ Ու իրական կյանքում էլ այսպես չեք զգացել, սիրելի քույրեր, եղբայրներ։ Ճշմարտությունը խոսող քրոջը եղբորը մենք տանել չենք կարում այդ պահին, մանավանդ որ մեր ճիշտը մեր դեմքին ասում է։ Սկսում ենք մեր մեջ ատել կամել, պահը գալիս է, մենք էլ ասում, բա դու ինչ ես արիր, ոչ թե մենք անդրադարձ ենք անում այս պահին եղբայրը կամ քույրը իմ սխալն ասում, ես էլ կենտրոնանամ իմ սխալ ուղեմ, ես հարցակվում եմ, ասում եմ, բա դու էլ այն օրը սենց արեցիր, թող աստված իրա հարցը լուծի, դու քո մեղքի, քո արածի տեղը պատասխան տուր։ Հաջորդը, որ պետք է ընթերցեմ, առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 10-ից 12-րդ տներն է։ Բայց եղբայրներ, խնդրում ենք, որ ավելի առատ լինեք սիրո մեջ, աշխատեք հանդարտ կյանք վարել, զբաղվել միայն ձեր գործով և ապրել ձեր աշխատանքի վաստակով, ինչպես պատվիրեցինք ձեզ, որպեսի ձեր պարկեշտ ընթացքով հարգանք վայելեք ոչ հավատացյալների, այսինքն դրսի մարդկանց կողմից, և ոչ մի բանի կարոտ չլինեք։ Տեսեք, տիրոջ խոսքը նորից մեր վրա է մատը դնում, ասում է հասարակության մեջ, սա էլ կարծես թե հասարակության մեջ, նախ Աստծո խոսքը կոչ է անում, որ մենք ինչ ունենանք, ասում է հանդարտ աշխատեք, հանդարտ կյանք վարել։ Այսօր պետք է խոստովանենք, որ մեր կյանքերը հանդարտ չի։ Սատանան անընդհատ անհանգստություններ աբերում, մտքեր աբերում, որ մեր ներսը փոթորկի։ Սատանան էլ չբերի մեր անձը լրիվ բավականը։ Մեր անձը անընդհատ մեզ նոր բաներ է ասում, արա, արա, և մենք փոխանակ առաջնային բանով զբաղվենք, ինչով ասես կզբաղվենք, բայց տիրոջ համար ոչ մի բան չենք կարողանում անենք։ Եվ մեր կյանքը կարծես թե փոթորկի մեջ է, բայց Տերը ասում է հանդարտ կյանքով ապրի։ Հանդարտ կյանքով ապրենք ընտանիքում էլ, հասարակության մեջ էլ, ամեն տեղ, որովհետև աշխարհը տեսեք ինչքան անխաղաղ է։ Այսօր հանդարտ մարդ են տեսնում մարդիկ, որոշները ասում են, էվի անդարտ անցավ գիժը էլի, բայց չեն հասկանում ով այդ մարդը։ Մենք ով նորմալ մարդ է այսօր աշխարհի մեջ, անուններ են կպցնում, ով աննորմալ է, դրանց բարձրացնում, ասում ենք, այ ինքն է նորմալը, բոլորդ նմանվեք իրեն։ Ասում է, զբաղվեք միայն ձեր գործերով։ Այսօր որպես քրիստոնյաներ ամեն մեկը սպարտականություն ունենք։ Եվ եթե մի քրիստոնյա չի աշխատում, շատ վատ ասա, շատ վատ ասա, սիրելի քույրեր, եղբայրներ։ Ինչ որ մի գործ գնացեք, թեկուզ քիչ աշխատավարձով, բայց փորձեք անել։ Մենք անցած քարոզին անդրադարձ արեցինք, չէ՞։ Տան տնտեսուհի եմ, ոչ մի տեղ չեմ աշխատում, այդ տունը աշխատի, տան մեջ այդ գործեր անել, այդ քո պարտականությունը լինի, ամեն բան կոկիկ անել, դնել է, և այլն, գործը, երեխու խնամք տանել է, ամուսինը կաշխատի, կամ ամուսինն է հոգտանում, կինն է աշխատում, մեկս մեկիս նեցուկ կանգնենք, սրանք գործեր են, բայց ընդհանրապես չաշխատել, լոդրի նման մանգալ և ձրիաբար ապրել, տիրոջ խոսքը ասում է տենցներին, ինչ արեք, ասում է, ով չի աշխատում, թող հաց էլ չուտի, ասում է տենցների հետ մի շփվեք։ Հաջորդ բանը ասում է, ինչպես պատվիրեցինք ձեզ, այդպես վարվեք, ասում է, որպեսի ձեր պարկեշտ ընթացքը, ինչ է նշանակում պարկեշտ ընթացք, սա նշանակում է քրիստոնեական ճիշտ ապրելակերպ, ճիշտ վարվեցողություն։ Օքսվորդի համալսարանում փորձ են դնում, և այդպես հատուկ հարցումներ են անում, թե տնորենները ինչի համար են իրենց աշխատողներին գործից ազատում։ Եվ գիտեք, ամենամեծ տոկոսը 100%-անոց սանդղակի վրա որն է կազմում։ Քիչ տոկոսը կազմում է տեսքի համար, քիչ տոկոսը կազմում է մասնագիտություն
մասնագիտությանը լավ չտիրապետելու համար, բայց 70%-ը կազմում էր վարվեցողության համար, վարքի համար։ Ինչքան կարևոր է որպես քրիստոնյաներ, բա մենք մեր վարքը ինչ անենք, Աստծո առաջ ճիշտ ապրենք։ Առաջ դպրոցներում լավ բան կար։ Մարդուն երկու գնահատական էին դնում, մեկը գիտելիքի համար, մեկը ինչի համար, վարքի համար։ Այսօր գնալով այդ վարքը ոչ մեկից հետաքրքիր չի։ Երեխես 3 հատ դիպլոմ ունի, երեխես գերազանցիկ է սովորում, երեխես այս երեխես այն, բայց նայում ես երեխու վարքին, փուչ, անդաստիրակ։ Ո՞ւմ է պետք այդ տիտղոսները, ո՞ւմ է պետք այդ խելացի ճող դպրոցները, թանգանոց դպրոցները, եթե իմ վարքի մեջ փոփոխություն չկա։ Եվ նույնը որպես քրիստոնյաներ, քանի կոպեկ արժի մեր ապրածը, տարիների ես քույր եմ, տարիների ես եղբայր եմ, ոչ մի պատարակ բաց չեմ թողնում, ոչ մի քարոզ բաց չեմ թողնում, անդադար Աստծո խոսք եմ կարդում, բայց կյանքս չի փոխվում։ Ո՞ւմ ա պետք սա, ո՞ւմ ա պետք, այսինքն պետքը պետք ա, բայց ես կիսատ եմ թողնում։ Այո, պետք է պատարակի գնամ, պետք է Աստծո խոսք կարդամ, պետք է, այո, տարիներով ես Աստծուն բաց չթողնեմ, հավատարիմ մնամ, բայց սրա այդ զուգահեռ պետք է իմ ապրելակերպը, վարքը փոխվի, դառնամ որպես քրիստոնյա իսկական, որ մարդը նայի տարբերությունը զգա։ Վերջերս ամերիկացիների հետ էի շփվում, այս խեղճ ամերիկացիներին հայ էին դարձրել, չակերտավոր հայ։ Այս մարդը անընդհատ ասում է, American Time, 5 րոպե ենք միջում, American Time, հայերի մոտ 5 րոպեն կես ժամն է, ամոթից գետին էի մտնում։ Այդ մարդը միշտ կգար, կտեսներ, ես ընդեղ եմ, մնացածը չկա։ Սկսեց ինչ անել, ինքն էլ ուշանալ, հայերի նման, ասում է, մեկ սրանց American Time, Իտալական Time, չի ազդում վրեքները։ Լավ, սա հլա աշխարհի մարդիկ էին, աշխարհիկ միջավայրեր։ Բայց ես աշխատում էի այս փոքր օրինակ, որ տիրոջ շնորհն է։ Հասարակ բաների մեջ մենք պահենք այդ, ինչը Տերը ասում է, պարկեշտությամբ ընթացեք, ճիշտ ընթացք ունենանք, որ ոչ մեկի բերանը լեզու չդնենք մեր ապրելակերպով, վաղասի, բա դու ես խոսում կարգու կանոնից, մեկը հլը դու պահի։ Տեսեք ինչքան կարևոր է սա։ Ուրեմն, հասարակության մեջ ենք մենք ապրում, ուզենք չուզենք, և հասարակության մեջ մենք չնայենք, բարեկամներս բոլոր այսպես վարվեցին, ես էլ վարվեցի, ոչ, դու նայի տիրոջ խոսքը քեզ ինչ ասում, այդպես վարվի։ Դպրոցներում ծնողական ժողովը կամ ծնող կոմիտե ասվածը և այլն, բոլորը մի անշանակ ինչ կասեն, այդպես ոչ մեկ սեփական մտածողություն չունի, բոլորը նույն ձևի կգնան, մեկը չի ասում, հլը ծնողներ ջան, եկեք մի հատ տեսնենք, որն է ճիշտը, որն է լավը, ընդհանուր եզրակացության գանք, չկա սենց բաներ։ Մենք ասում ենք, դե բոլորը տենց են վարվում, մենք էլ անենք գնա, ոչ, դունայի ճշմարտությունը որն է, Աստծո խոսքը քեզ ինչ ասում այդ պահին, այդպես վարվի, ճիշտը միշտ վերցնենք, ճիշտը վերցնենք, պահենք մեր կյանքերի մեջ, սա է կարևոր, Տերը մեզ ինչ ասում։ Սիրելի քույր երեխպայրներ, մեր համար թող սա էլ սկզբունքային հարց լինի։ Եվ վերջի տեղը, որ պետք է կարդամ, առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 15 համարը, Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է. Եթե ուշանամ, իմացի թե ինչպես պետք է շարժվես կամ վարվես Աստծո ընտանիքում, մեկը, այսինքն կենթանի Աստծո եկեղեցում, որ ճշմարտության սյունը և հաստատությունն է։ Առաքյալն է ասում Տիմոթեոսին, նամակ է գրում, ասում է, եթե տեսնում ես հանկարծ ուշանամ, այս խոսքերը շատ բաներ ասում Տիմոթեոսին, ասում է, այսպես լինեն, այնպես լինեն, ահելները, ջահելները և այլն, ասում է, բայց դու էլ իմացի, թե ինչպես պետք է վարվես, կամ այլ տեղ ասում է, ինչպիսի ապրելակերպ ունենաս տիրոջ եկեղեցու մեջ։ Հիմա որպես քրիստոնյաներ մենք երկու հետաքրքիր ճամփաբաժնի առաջ ենք։ Մենք եւ պետք է ճիշտ ապրենք քրիստոնյաների մեջ, եւ պետք է ճիշտ ապրենք անհավատների մեջ։ Երկու տեղներ կարևոր է գայթակղություն չլինելու համար։ Երկու տեղներ։
Մենք գնում ենք պատարակների, մենք պատարակին կանգնում ենք, դարձյալ կրկնում ենք, ոնց ենք մենք ապրում հոգևոր, տիրոջ խոսքի ասած, Աստծո ընտանիքի մեջ, ինչպես ենք մենք ապրում։ Մենք գալիս ենք մեր դիմացինին մեզանից լավը համարելով, մենք գալիս ենք ծառայության սրտով, աջակցության սրտով, մեկս մեկիս օգնելու սրտով, մեկս մեկի համար աղոթելու սրտով, թե գալիս ենք մեզ ցուցադրելու, մեկս մեկիս հպարտանալու, հա, գալիս եմ, որ բոլորին ծառայեցնեմ իմ համար, հա, այս ձևի սրտով, այս ձևի մտքով են գնում մենք։ Մենք գնում ենք պատարախների, մենք Գեստապո չենք, որ տեսնենք, ով սենց կանգնեց, ով ձերքերը գրպանում կազմե, կանգնեց, եկեղեցում ծառայողներ կան։ Իրենք ինչ պետքա կասեն։ Մեր ուշք ու միտքը թող Տերը լինի։ Մենք աղոթենք պատարակի ժամին այդ բոլոր նորեկած մարդկանց համար, որ Աստված իրանց սրտերի հետ էր խոսասիրելին։ Կարևոր է սա մեր համար։ Մենք ինչպես ենք փոխհարաբերվում հոգևորականների հետ, ամենացավոտ տեղերից մեկը։ Երբեմն հավատացյալներ կան, կարող է հոգևորականը, հա, եղբայր ջան, մի հատ էլ իրան գովի, բան, ես առիթը օգտագործեմ, ինձ կորցնեմ, արդեն ինձ չափ ու սահմանից դուրս գամ, մի հատ էլ ձեռս գցեմ իրա ուսին, հա, Տեր հայր ջան, ցավը տանեմ։ Ոչ, ինչքան էլ լինի, մի մոռացեք, որ հոգևորականները, այո, օծություն ունեն մեկ, և երկրորդ, որպես եկեղեցու զավակներ, ինչ են ժողովրդի մեջ լավ խոսքա, չէ, ինչքան քեզ առիթավորում են, դու մի առիթավորվի, դու քո չափը զգա։ Հիմա Լևոն ջան, բա քո չափը ո՞րն է։ Իմ չափը թող լինի Աստծո խոսքը։ Աստծո խոսքը մեզ չափ դնենք, սիրելիներ, մեր փոխհարաբերությունների մեջ, մտերմիկ զրույցների մեջ, հոգևորական թե անհոգևորական, ում հետ մենք վարվում ենք, մեր վարվեցողությունը տիրոջ խոսքով պահենք, որ իրանց համար էլ օգուտ լինի, որ իրենք էլ ինչ-որ բանով լավը զգան իրենց, և մենք էլ ինչ-որ բանով լավը զգանք մեզ։ Գալիս են եղբարակցություն, չէ, նույն է այստեղ, ինչպես մենք վարվենք։ Շատերը այստեղ մարդիկ կան, նոր են գալիս, մտածում են անգլուխ ձիավորների տեղ ենք եկել, ով ինչ ուզի կարա ստեղ գա խոսա, կանգնի, ասի, անի, այդպես չի սիրելիներ։ Մենք պատշաճություն ունենանք, ասում է, նայի ինչպես պետք է ընթանաս, ինչպես պետք է շարժվես Աստծո եկեղեցու մեջ, հա, հավատացյալների մեջ, մենք ոնց վարվենք, ոնց պահենք մեզ։ Սա նույնպես Աստծո խոսքը ամեն բան ասում է։ Եթե մի բան եմ ուզում, ճշտեմ, ով այդտեղ ինչ-որ հարցով զբաղվում, իմ օգնությունը առաջարկեմ, գնամ ասեմ կամ խոսեմ, ազատ ենք, բայց չափված, զևած, կարգով, կանոնով։ Ոչ թե ոնց ուզեմ ինձ պահեմ, երբ ուզեմ գամ, երբ ուզեմ չգամ։ Մի օր այստեղ եղբայրը թե քույրը եկավ, ասեց, վայ, բանը, այսքան մարդ եք հավաքվում, հլը հավաքվում եք աղոթքի, հա, ասի, վայ, ոնց որ շատ քիչ եք հավաքվում, հա, ասի, ձեր նման, որ ամեն մեկս երբ ուզենան գանք, երբ ուզենան գնանք, սենց կլինի։ Հա, մենք որպես քրիստոնյաներ պատասխանատվություն չենք կրում Աստծո առաջ։ Այսօր պատմեցի մի բարի լուր, մենք հավատարիմ գալիս ենք էստեղ, աղոթքներ ենք անում մեր բանակի համար, և այսօր լսեցինք փառք Աստծո, լավ նշույլներ կա, Աստված թող օրհնի մեր զինվորներին էլ, մեր բանակն էլ, որ միշտ հաղթական մնա։ Էս ի՞նչ է, սա հարատև աղոթքի արդյունքը։ Այսօր շատ քրիստոնյաներ կտեսնենք ինչ են, որ հարատևություն չունեն, հարատևություն չունեն ոչ մի լավ բանի մեջ, բայց ցավոք սրտի մենք հարատևություն ունենք ամեն տեսակ վատ բաների մեջ։ Տարիներով չենք դադարում վատ բաներ անելը, վատ բաներ մտածելը, չենք դադարում, անընդհատ այս բանը մեր մեջը, բայց չենք ուզում մենք մեզ փոխենք Աստծո առաջ, չենք ուզում, որ տիրոջ ուզած ապրելակերպը որդեգրենք։ Մենք ոնց ասես ապրենք, դուրս է գալիս, ասեմ ես քրիստոնյա եմ, դա Աստուն ընդունելի ապրելակերպա, ոչ, ոչ թե Սուրբ Գիրքը մեզ հարմարեցնենք, այլ մենք պետք է հարմարվենք Աստծո խոսքին, մենք պետք է ընդառաջ գնանք տիրոջ ասած պատվիրաններին, որ մեր կյանքը օրհնվի։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, ամփոփելով վերջացնեմ, այսօր կարճ մենք խոսեցինք քրիստոնյաներիս ապրելակերպի մասին, նախ, որպես ապրելակերպ մենք ուշադրություն դարձնենք մեր անձնական կյանքին, երկրորդ,
մենք ուշադրություն դարձնենք, թե ինչպես ենք շփվում անհավատների հետ, ոչ քրիստոնյաների հետ, իրանց միջավայրում գտնվելուց ինչպես մեզ պահեն, ինչպես մենք մոտենանք, որ կարողանանք իրանց շահել։ Երրորդ, մենք տեսանք, որ շատ կարևոր է մեր ապրելակերպը հասարակության մեջ, աշխատանքի վայրում, հարևանների առաջ, անծանոթների առաջ, չէ՞, մենք բոլորի առաջ զգտենք ճիշտ ապրենք։ Եվ ամենակարևորը մեր ապրելակերպը որտեղ Աստծո տան մեջ, քրիստոնյաների, իմ քույր եղբայրներիս առաջ ես ճիշտ ապրելակերպ ունենամ, հա, որ մեր Տերը փառավորվի, որ մեկս մեկի կողք գալով մենք Տիրոջը օրհնենք, գովենք, մեծարենք, իր անվան ու փառքի համար, ամեն։